هرگلی گورت انکنر یه سپارزه پس موتت هم بیونین پورتسلو میکیش پارزه بانم مات نرس پوتوریک مگ باجک جلوم وره ور میر سیرلین دی مادی نر ناروت فانی تانم من نخ کارا واریتونه که کار دنگرنگ فور اون از دوتیم پیرن برای پاهوات یا ونک نیش ارجان کم هر آویرله دیمله ورکتی پری اونه نه آرتا هرت نیست از کم وره به بان وره کارو غیر ها کسل میر اون از دوتیانه تری چی اونه تل مگ մենք բազմաթիվ նման դեպքեր ենք ունեցել, ունենում եւ ունենալու ենք։ Կարող են լինել մի շարք իրավիճակներ, երբ նաեւ ընդդիմություն է առաջարկի այս կամ այն հարցի շուրջ արտահերթ նիստ, եւ մենք բավական ժամանակ չունենանք դրան ծանոթանալու այն չափով իսկ չափով, որ մենք կուզենանք, չնայած արտահերթ նիստի վերաբերյալ եւ օրակարգի վերաբերյալ հայտարարությունը տրված է եղել, դուք ժամանակ եք ունեցել դրան ծանոթանալ, եւ եթե մենք անգամ շատ էլ ուզենայինք մեր սիրելի ժրաջան ընդդիմությանը թույլ չտալու, որ իրենք աշխատեն, չենք կարող, այնպես որ դուք այո շատ լավ է, որ ուզում եք աշխատել, մեր հասարակությունը մեր ժողովուրդը շատ լավ տեսնում է, որ դուք ուզում եք աշխատել եւ աշխատում է, եւ թե ձեր աշխատանքը, թե մեր աշխատանքը բոլորինս էլ մեր ժողովուրդը գնահատելու է, այնպես որ խնդրում եմ իսկապես այդ փոթորիկ մի բաժակ ջրի մեջ առավոտվանից, թե ինչու հրատապ բերեցիք, չթողեցիք, որ մենք վաճճաշ կերպով ուսումնասիրենք ամեն ինչը եւ այլն, ես կարծում եմ, որ ուղղակի այս պահին անիմաստ է այդ քննարկումը անել, եւ հետո դուք մի շարք հարցեր եւ ելույթներ գրանցվեցիք, որ կարող եք օգտագործել այդ ժամանակը բովանդակային հարցեր բարձրացնելու համար, բայց ելի նորից գալիս եւ բարձրացնում եք նույն հարցը, որը ձեր գործընկերները բարձրացրել են եւ զեկուցողը այդ հարցերին պատասխան տվել է։ Եվ ինչ վերաբերում է, որ մենք կարող ենք պարբերաբար տարբեր օրենքներում նոր փոփոխություններ անել, դա շատ բնական է, որովհետև օրենքները, օրենսդրությունը եւս օրգանական գործընթաց են, որովհետև դրանք կարգավորում են մեր կյանքը, որովհետև կյանքը անընդհատ զարգանում է, նոր խաղացողներ են իր հայտ գալիս, նոր ապրանքներ են իր հայտ գալիս եւ օրենքները պետք է հարմարվեն իրականությանը։ Եվ սա դրա ամենալավ վառ ապացույցներից մեկն է, պարոն Վարդևանյան, դուք որպես իրավաբան պետք է շատ լավ իմանաք, որ այո, երբեմն կարող է լինել այդպիսի իրավիճակ, երբ օրենքը ընդունվում է, բայց ընդհանրապես մեկ ամիս հետո ի հայտ է գալիս մի իրավիճակ, որ մեր կյանքում այդ օրենքը պիտի ելի կարգավորի տվյալ իրավիճակը, սա դրա մասին է։ Իսկ քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը այս օրենքին իհարկե կողմ է քվեարկելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Նանուշյան։